Դուք դիտում եք հեռանկարի հերթական թողարկումը։ Շատերը չեն հիշում, թե մեկ էլ երբ էր հուլիսի կեսերին տարվա այս ժամանակահատվածում լոլիկի գինը եղել 500 դրամ։ Իհարկե բացատրություններ տրվում են, բայց որոշ գյուղմթերքների եւ ոչ միայն լոլիկի ներկայիս գները դժվար են համադրվում հայտարարված տնտեսական աճի տվյալների հետ։ Մասնարաբար պետական վիճակագրական վիճակագրության տվյալներով գյուղատնտեսությունում այս տարվա աճը շուրջ 54% է։ Իմ զրուցակիցը գյուղատնտեսության նախարար Գերասիմ Ալավերդյանն է, բարձրաց, պարոն Ալավերդյան։ Դուք հիշում եք մեկ լոլիկը երբ էր այս արժեքը ունեցել։ Ես ասեմ ձեզ, որ գնային քաղաքականությունը որպես կանոն, ուրեմն շուկան է որոշում ապրանքների գինը։ Եվ դա պահանջարկի եւ առաջարկի վրա հիմնան վրա է ձևավորվում ապրանքի գինը։ Ես ճիշտ ասած ամենօրյա մենք մոնիտորինգ ենք իրականացնում մեր մեծածախ եւ մանրածախ շուկաներում, եւ կոնկրետ այսօրվա մեր մոնիտորինգի արդյունքներում գումի եւ կոմիտասի շուկաներում, այո, խնդիրը դրված որ պոմիդորի գները տատանում են 300-ից 500 դրամի սահմաններում, գումի շուկայում 300-400 դրամի սահմաններում, արաբկիր կոմիտասի շուկայում։ Ես հիմնական խնդիրը այսօրվա այս ապրանքների գների դա սեզոնի տարվա մոտ 25-30 օր հետ ընկնելն էր։ Եվ պատճառը դա տևական հորթառատանձրևներն են, եղանակային պայմաններն էին, եւ ասեմ, ես չեմ հիշում մի տարի, որ մեր գյուղացիական տնտեսությունները, ֆերմերները 3 անգամ սացիլ տնկեն պոմիդորի։ Այս տարի որոշ մարզերում, շրջաններում 3-4 անգամ սացիլ դրեցին, քանի որ կլիմակային պայմանները հնարավորություն չտվեցին, որ մենք ունենանք մեր։ Եվ այսօրվա գների բարձր լինելը մեն պայմանավորված է նրանով, որ մենք դեռ մեր հողի լոլիկը չենք վայելում հուլիսի կեսերին։ Այո, հուլիսի կեսերին։ Այսօր էլ մենք օգտագործում ենք ջերմատնային եւ նաեւ որոշ խմբականակ ներկրված լոլիկը։ Դրա համար գները ես կարծում եմ, որ եղանակային պայմանները հիմա մի փոքր ոնց որ կարգավորվեց եւ շատ շուտով մի քանի մենք ունենանք մեր հողի լոլիկը։ Այսինքն գնի բարձր լինելը բացատրում է դեֆիցիտով։ Քիչ է։ Լոլիկը քիչ է։ Ոչ թե քիչ է, այլ մեր հողի լոլիկը դեռևս մենք չունենք։ Մենք օգտագործում ենք ջերմատնային լոլիկը, ջերմոցներում աճեցրած լոլիկը։ Հիմա մի քանի օրից արդեն մենք ջերմատնայինը թանկ ենք։ Իհարկե։ Իհարկե պակասը եւ թանկ։ Ներկրվում է։ Որոշ խմբականակ ներկրվում է նաեւ։ Մինչեւ ես կարծում եմ, որ ամեն նախորդ տարի օրինակ այս ժամանակահատվածում մենք մեր սեփական հողի լոլիկն ենք օգտագործում։ Եվ որոշակի խմբականակ արդեն մթերումներ չեն։ Որտեղ է ներկրվում, պարոն Լարը։ Թուրքիայից թե Պարսկաստանից։ Թուրքիայից հիմնականում։ Դուք լոլիկի որակին հետևել եք, տեսնում եք ինչ է լոլիկի մեջ։ Դա նույնպես ստուգվում է։ Իհարկե։ Ճիշտ ասած, ես պատրաստում եմ այսօր մի լոլիկ այստեղ ձեր ներկայությամբ էքսպերիմենտի ենթարկենք, կտրենք եւ տեսնենք դրա ներսը։ Այդ դեղին պալարները, այդ ամուր խնձորի ամրության լոլիկը, դա ի՞նչ բան է։ Այսինքն մենք գիտենք ինչ ենք ուտում, թե՞ դա էլ իան այդ։ Մենք բնականաբար գիտենք ինչ ենք ուտում։ Այդ խնդիրները նաեւ մեր սննդի անվտանգության տեսչության աշխատակիցները որոշ մարզերից լաբորատոր փորձականության ենթարկեցին, կա հատուկ հրաման, որ այդ սննդամթերքը եղավ նաեւ սպառողների շահերի միության բարձրացեցին խնդիրը, որ ունենք նաեւ այս խնդիրները։ Ես ասեմ, հիմնական պատճառը, դրա հիմնական պատճառը, որ այսօր եղանակային պայմանները հնարավորություն չտվեց մեր տեղական սորտերը մենք վայելենք, լիան, անահիտը։ Եվ ասեմ ձեզ, մենք տարեկան Հայաստանի Այսինքն դրանք նիտրատներով գերհագեցած լոլիկն է։ Ես ասեմ ձեզ, տեսքը շատ լավն է, պարոն Ալավերդյան։ Կարմիր, բայց ներսը գենետիկորեն, ես ասեմ, դա մեր հայկական սորտերի չէ։ Այդ գախնիկը դուք գիտեք ինչ։ Այո, իհարկե գիտենք։ Իհարկե գիտենք, եւ մենք այդ ուղղությամբ լուրջ աշխատանք։ Արեստական է այդ կարմրությունը, ասում են ինչ-որ նյութերով են ստանում։ Չկա տենց բան, դա իրականությանը չի համապատասխանում։ Դա ներկված է, դուք ինչ կիմանաք ներկված։ Բնականաբար ես ասում եմ, ես յուրաքանչյուր խմբականակից մենք մեր աշխատողները մոնիտորինգ են իրականացնում, մոնիտորինգի արդյունքում կատարում են նմուշառումներ, նմուշառումները լաբորատորիայում ենթարկվում են փորձականության եւ բոլորի խնդիրները պատասխանները հստակ կա, որ սննդամթերքի մեջ ինչ պարունակություն կա։ Հիմնական խնդիրը ես ասում եմ, դա այն սորտերն են, որոնք մեր տեղականը չեն, եւ մենք արդեն ձեր մոնիտորինգը ինչ է ցույց տվել, վտանգավոր են։ Իհարկե ոչ։ Վտանգավոր ոչ մի խմբականակի մեջ
նիտրատների, պեստիցիդների մնացորդային քանակությունները չեն գերազանցել սահմանված նորման։ Այն մասնագետները, ովքեր պնդում են, որ դրանք նիտրատներ են եւ վտանգավոր առողջության համար չափազանցնում են, ես մի շարք անգամ նույնիսկ այդ հարցը բարձրացնող մարդկանց հետ փորձել ենք մեր մասնագետների, որ ներկայացնեն իրանց փորձարկումները, իրանց նմուշները բերեն եւ լաբորատոր համապատասխան լաբորատոր փորձարկումներով արդյունքում համապատասխան արձանագրությունը ես կարող եմ ներկայացնել։ Շատ լավ։ Եվ դա ես ասեմ ձեզ, որ այս տարի մենք տարեկան օգտագործում ենք մոտ 30 տոննա սերմ, բանջարանաբոստանային կուլտուրաների սերմ, որից 1 տոննան ենք մենք արտադրում, մնացածները մենք ներկրում ենք։ Մի մասն էլ տեղական ոչ կանդիցիոն սերմեր են։ Դրա համար մենք այս ուղղությամբ աշխատանքներ ենք տանում, որպեսզի կարողանանք մեր սերմնաբուծությունը զարգացնել, մեր տեղական սորտերը ներդնել նորից եւ այս խնդրին լուրջ արձագանքում են նաեւ որոշ խոշոր ֆերմերներ, գյուղացական տնտեսություններ եւ այս խնդիրը արդեն դեղից մենք կարողացել ենք շարժել։ Հիմա տեսեք, գալով վիճակագրական տվյալին, որ գյուղատնտեսությունը այս տարի 54% աճել է։ Ես այդ աճը մի քիչ պրիմիտիվ եմ պատկերացնում։ Միգուցե խելքս այդքան չի հասնում իրականում տեսնել, թե այդ աճը ինչ տվյալներով պիտի պատկերացնել։ Տնտեսական աճ պիտի հասկանալ ապրանքների ավելի շատ խմբականակ, քան նախկինում արտադրվել է։ Ճիշտ եմ հասկանում գոնե այդպես։ Հիմա վարունգ, լոլիկ, կերաս, խնձոր, տանց եւ բանջարաբոստանային այլ ապրանք գյուղմթերքներ, որոնք այսօր շուկայում նույնպես թանկ են համարվում, դա ինչպես համադրել տնտեսական աճի այն ցուցանիշի հետ, որը հայտարարվում է եւ շուկայում իրական պատկեր է։ Այ ասեմ ձեզ, տնտեսական աճի հաշվարկների մեջ միայն լոլիկը, պամիդորը եւ վարունգը չեն, նաեւ անասնապահական ծակման մթերքներն են։ Եվ այս խնդիրը, ես ձեզ ասեմ, մենք բանջարանաբոստանային կուլտուրաների մասով ունենք 5% չափով նվազում, բայց կենթանական ծակման մթերքի մասով ունենք այո 55%-ով աճ։ Դա հիմնականում ձվի արտադրության թվերն են։ Ես կարող եմ մանրամասնորեն ներկայացնել ձեզ, ձուն էժանացել է։ Ձուն ոչ թե էժանացել է, ձվի արտադրության ծավալները շատացել են։ Շատացել է։ Այո, եւ էժանացել է։ Եւ գյուղատնտեսությունում 6 ամսվա կտրված 1% աճը տնտեսական պայմանավորված է հենց կենտրոնական։ Ես ձուն ինքս առանձնացրել եմ այն ապրանքներից, գյուղմթերքներից։ Ձուն 25 դրամ է ինչ-ի վիճել։ Պատկերացնում եք։ Դա ինքնարժեքից էլ կարծես ցածր է։ Շատերը ասում են, այստեղ փոխհամաձայնեցված դեմպինգային քաղաքականություն են վարում ձու արտադրողները։ Համապատասխանում է իրականությանը։ Իհարկե, ոչ, չի համապատասխանում, ես նորից կրկնեմ։ Այսինքն, ժան ձու ունենալու են սրանից հետո այդ իհարկե 55% աճ ունենք ձվի արտադրությունում։ Ինչի մասին է խոսքը։ Ձուն այլևս էժան է լինելու։ Իհարկե։ Սա ժամանակավոր երևույթ է։ Իհարկե, ոչ։ Ջրի վարձ, հողի հարկ այս տարի ինչ փոփոխություններ կան այն։ Ես ասեմ ձեզ, հողի հարկի մասով փոփոխություններ չկան, որոքման ջրի սակագինը 2 դրամով բարձրացել է, բայց պետության սուբսիդավորման հաշվին, այսինքն միջև այժմ 9 դրամ է, այժմ այս տարի դարձել է 11 դրամ, դա զուտ ծախսած ածկումն է, թե չէ ջրի ինքնարժեքը, որ ռոկմող ջրի ինքնարժեքը մեր կորոնատների համար կազմի մոտ 25 դրամ։ Պարոն Ալավերդյան, ջրաչափեր են տեղադրվում գյուղական համայնքներում, ճիշտ է, այդ պրոցեսն էլ է գնում։ Ջրաչափերը տեղադրվում են գյուղացու հաշվին, կարծեմ։ Գյուղացին դրա համար պիտի վճարի։ Ճիշտ ասած, դա այդ խնդիրը զբաղվում է տարածքային կառավարման նախարարության ջրային պետական կոմիտեն։ Մենք այդ մասով ջրաչափերի հաշվարկների եւ այդով չենք զբաղվում։ Ուղղակի զարմանալի է, որ գյուղացու զգանձումներ են անում միջև ջրաչափ դնելը, դա ճիշտ ասած, դա այդ հարցը կարող ենք ուղենք համապատասխան ծառայություններին եւ պատասխանները։ Հիմա ասենք գովազդային կարճատև դատարի եւ վերադառնանք մեր զրույցին 1-2 րոպեից, այսօր հեռանկարում գյուղատնտեսության նախարար Գերասիմ Ալավերդյանն է։